Պարոն Փաշինյան, հիմա Սամվել Կարապետյանը երեկ հայտարարեց, որ թքած ունի հեծի հետ կապված գործընթացներին վրա, այսինքն դուք բիզնես այս գործունեությամբ դադարեցման կամ ազգայնացման անվան տակ չեք կարող իր մտադրություններից նրան ետ պահել, այսինքն ինչ եք անելու Սամվել Կարապետյանի հետ, քրեական գործեր են հարուցվելու, ներդրումները ամբողջ այն տարիներին, որ ինքը իրականացրել է Հայաստանում, դրանք բոլոր ազգայնացվելու են, ինչ գործողություններ եք անելու Սամվել Կարապետյանի հետ և ինչպես եք Վեհափառի հետ կապված գործընթացները իրագործելու ձեր ուզած սցենարով, դուք ուզում եք հեռացնել նրան Վեհարանից։ Հայաստանի Հանրապետությունում կա իրավակարգ և այդ իրավակարգի շրջանակներում կարծում եմ ամենաարագ և արդյունավետ գործելու տեղը Ազգային ժողովն է։ Կարծում եմ մեր մասնագետները քննարկում են, արդեն Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը և Ազգային ժողովում արդեն կա նախագիծ, օրենքի նախագիծ, որտեղ ձեր բոլոր հարցերի պատասխանը տրվում է։ Հեծը ազգայնացնելու մասին օրենքի նախագիծ և կից օրենքներում կամ օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծ, ամեն ինչ տեղի կունենա օրենքով։ Քրեական վարույթները դրա հետ այս տրամաբանությամբ կապ չունեն, կապ կստեղծվի թե չէ, այդ արդեն ուրիշ խնդիր է, բայց բուն պրոցեսը, հա՞։ Ինչ մտադրություն։ Որ ինքը մասնակցելու է այս գործընթացներին իր ձևով, այսինքն ինքը ետ չի կանգնելու, ինչ եք անելու։ Իր ձևով, տեսեք, իր ձևով, ես ասում եմ, այդպես ասած, Հայաստանի Հանրապետությունում քաղաքական գործունեություն կարող է ծավալել յուրաքանչյուր անձ, բայց երբ որ մի կողմ է դրվում քաղաքական գործունեությունը, մյուս կողմում դրվում է իր ձևով մասնակցությունը, Հայաստանի Հանրապետությունը կկասեցնի ցանկացածի իր ձևով որևէ հարց լուծելը։ Իր ձևով վառելով աղոթելն է իր ձևը։ Շատ լավ, ես կարծում եմ քննչական մարմինները կտան համապատասխան գնահատականներ, իսկ մոմ վառելու հետ կապված կարծում եմ կարող է իր ձևով հարցերը լուծելու մասին հայտարարություն անողը կարող է այդ մասին ցուցմունքներ տալ, բացատրություններ տալ, փորձաքննություններ ներկայացնել, այդ ժամանակ կպարզվի։ Աշխարհաքաղաքական հետք տեսնում եք այս ամենի մեջ։ Ընդհանրապես գիտեք ինչ, աշխարհաքաղաքականությունը շատ բարդ բան է, ամեն ինչի մեջ էլ աշխարհաքաղաքական հետք կարելի է տեսնել, նայած ինչքան նայես, նայած ինչքան հեռավորությունից և ինչքան մոտիկից նայես։ Խնդրեմ ձեր հարցը։ Եկեք, խնդրում եմ, էլ եկեք պահենք պայմանը, որովհետև հա մյուս գործընկերների իրավունքները բան չանենք, որ արագ շարժվենք։ Ես էլ փորձեմ արագ։ Պարոն Փաշինյան, աշխարհ Դրա համար խնդրում եմ երկրորդ հարցը մի տվեք, որ ես կարողանամ արագ պատասխանել։ Եվ որովհետև ենթադրում եմ, որ այն հարցը, որ տալիս եք, թեմաները մոտավորապես պարզ։